Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Էրդողանը ինչու գահարցակի Սևրի պայմանագրին վրա։ Վահան Սեթյան, փնիկներու ցեղասպանություն եւ մշակութային ցեղասպանություն, փնիկներու առողջապահություն եւ դենդեսական զարգացում։ Ինչ կգադարվի միջերկրական ծովի արևելյան հատվածին եւ ան ինչ կապունի Սևրի պայմանագրի հետ։ Բաքու Սահակյանը ընդունել է Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության։ Ամերիկա Միացյալ Նահանգներու դնդեսական հապեկչությունը Իրանի դեմ հավերժի դևեր Ռոհանի։ Փացվեր է «Ես եմ խորակիրը» գրող ցուցահանդեսը նվիրված Կոմիդասի Հոպելյանին։ Քանի մա օրերի վեր թրքական մամուլո բարբերաբար գխոսվի Սևրի պայմանագրի եւ Լիբիո մեծ թուրքիո ռազմական միջամտության մասին, մենք ուզեինք վերլուծություն մստանալ նախագահ Արմենակ Աբրահամյանեն։ Արմենակ Աբրահամյան, քանի որ Ամերիկա Միացյալ Նահանգներու ձերագույդին գոմե 1915-1923 թվականներուն Արևմտյան Հայաստանի մեջ թրքական հաջորդական կառավարություններու կողմէ հայոց դեմ կատարված ցեղասպանության ճանաչումով ոչ մեկ օր գանցնի, երբ Սևրի պայմանագիրը ու անոր պատճառած գսկիձը կպաստարգվի նախագահ Էրդողանի կողմ։ Հարցը բարձ է, ինչու նախագահ Էրդողանը կկարևորի Սևրի պայմանագրի հարցը որևէ ընդայված առիթով։ Պատասխանը նույնպես բարձ է, հակառակ որ մամուլի միջոցով քրեթե մեկ թարգ գեղձ քարոշչություն ընթացած է լրատվամիջոցներու և երբեմն պատմապաններ ներկայացող անձնավորություններու կողմէ, ովքեր ուքան պաշտպանելու թրքական թեզը, մինչդեռ Սևրի պայմանագիրը օրենքի ուժ ունի ողջ միջին արևելքի և մասնավորապես Արևմտյան Հայաստանի Հանրապետության համար, որ անկախ ճանցված է թաշնագից դերություններու քերակույն խորհրդի, Ռուսաստանի և Միացյալ Նահանգներու կողմէ։ Այստեղ ու այնտեղ մենք տեսնենք չհաստատված բնդումներ, որոնք կվերապերին Սևրի պայմանագիրը փոխարինելուն մեկ այլ Լոզանի պայմանագիրով, առանց դարբերակելու այն փաստը, որը ստորագրողությունները կդարբին։ Միջանցներու մեջ կլսենք, որ Սևրի պայմանագիրը չէ վավերացված, առանց հաշվի առնելու այն փաստը, օրինակ, որ նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը գրնալույս տեսնել միայն այն բարակային, երբ Սևրի պայմանագիրը ուժի մեջ ըլլար։ Հնարավոր է, որ Սևրի պայմանագիրը վավերացված չլա քերակույն խորհրդի փորոր դերություններու կողմէ, այնուհետև կարելի է հարց ուղել. Բայց ան ինչպես է, որ գիրարվերը ես միանգամյան բարձ օրինակ ներկայացնեմ, հովանավորություններու հարցը։ Փաստացիորեն ան չէ վավերացված բոլոր մեծ դերություններու կողմէ, բայց ան գիրարվերը որոշ դերություններու կողմէ, ըստ անոնց շահակրկրվածության, ինչպես օրինակ Գիլիկյո հարցը Ֆրանսայի կամ Միջաքետքի հարցը Անգլիո համար, նաև իհարկե Լիբիո հարցը, որոնք ձևավորվեր են Սևրի պայմանագիրի հիման վրա, սա արդեն իրական քաղաքականություն չէ, կամ մեծ քաղաքականություն չէ, սա բավական մեծ գեղձարարություն է։ Այսպիսով հայերը այս ամենու մեջ են, և իհարկե առավել բարձ է, որ 2016 թվականի հունիսի 24-ին Արևմտյան Հայաստանը վավերացուց Սևրի պայմանագիրը զայն քորձի մղելու և իրավարար վճիրի իրականացնելու համար, որն ալ օրինակ իրաքյան քյուրդստանյան իրավունք տվավ 2007 թվականի սեպտեմբեր 25-ին հանրաքվե կազմակերպելու իր անկախության համար, քանի որ այդ նախադեսված է Սևրի պայմանագիրի 60-րդ և 64-րդ հոդվածներով, կամ ինչպես վերջերս նախագահ Էրդողանի Լիբիա մտնելու ցանկությունը ռազմական ճանապարհով, սա կոչվի դոմինոյի ռազմավարություն իմացողներուն համար։ Նախագահ Էրդողանը շատ լավ գիտե, որ ինք կարճակադի իրավական իրողությամը, քանի որ վերջին շրջանին շատ հստակսեր է, որ ոչ մեկ երգիր վերաթաս է միջազգային իրավունքեն։ Ժամանակները մոտ են, երբ ամբողջ հայությունը պիտի հասկնա, թե ինչու ստեղծվեցավ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, կառավարությունը և խորհրդարանը, որ բաստոնապես կներկայացնի Արևմտյան Հայաստանի հայերը, որոնք կպաշտպանեն իրենց իրավունքները և ստեղծված են 15 տարի ի վեր, բաստոնապես 15 տարի, այո, 2004 թվականի թեկտեմբերի 17-ին։ Նամակ մարդկության, փնիկ ամերիկացիներու ցեղասպանություն և էթնոցիդ։ Վահան Սեթյան, 2019 թվականն է, սակայն գշարունակվի դեղի փնիկներու ցեղասպանությունը ու էթնոցիդը։ Դնդեսական ոչնչացում են ընկերային քաոս են մինչև առողջապահական խափանումներ, այս կոտորածը գշարունակե ոչնչացնել փնիկները Միացյալ Նահանգներու և Կանադայի։ Առողջապահության անհամապատասխանությունները, աղքատությունը, լեզվի, մշակույթի և ժառանգության ոչնչացումը գհյուսեն քաոսի այս ցանցը։ Փնիկները գտունավորվին ֆիզիկապես, հոգեպես և մտավոր կերպով, հավիդյան չնչվելով հիշողութեն են։ Մենք որպես ժողովուրդ ականատես կթարնանք մեր փնիկ եղբայրներու և քույրերու աստիճանական մահապատիժին։ Մենք որպես ազգ ականատես ենք կոթողային արժեքի գորուստին, նայելով թե ինչպես կոչնչանա մարդկությունը։ Ժամանակն է, որ առողջապահական նորարարություններն ու տեխնոլոգիական հարաճընթացը հասնին օգնության զանոնք փրկելու իրենց առողջապահական համակարգեն։ Ամերիկյան ազգային առողջապահությունը վերացման համագարկ է։ Պիկներուն ոչնչացում է փրկելն ու այդ կանխելը հաղթանակ է բոլորի համար, մարդկության հաղթանակն է։
Այս քաոսին հանդեպ լրությունն ու անդարբերությունը նույնն է, ինչ ինքա ոչնչացման երթալը՝ գրթությունը, իրազեկությունը, շահերու պաշտպանության, համակորձակցության, ընկերակցության եւ օգնության ցերբերումը հիմնական նախաձեռնություններն են, որոնք ներուժ ունին թատրեցնելու այս շարունակական եւ անողոք ցեղասպանությունն ու էթնոցիդը։ Մեր բարձքն է միասին հավաքվել այդ մարդկանց փրկել ոչնչացումը եւ մեր ունեցած բաշարները ավելի քան բավարար են այս քաոսը թատրեցնելու համար։ Կոլումբոսը չհայտնաբերած ամերիկյան, աններխուժեց եւ ոչնչացուց ձայն եւ եթե մեր շուրջը նայինք, բնի կերգերը կշարունակեք քանթվիլ, եկեք թաթարեցնենք այս շարունակական ցեղասպանությունը ու էթնոցիդը հանուն մարդասիրության։ Ապագան արբանյակային Ալ-Արաբիա հերուստալիքի հայտները, որ Անկարան Տրիպոլի մեջ գտնվող ու Ֆայզալ Սարաջի գոմե վերահսկվող կառավարության խնդրանքով որոշել է Լիբիա ուղարկել ռազմական սարքեր, զենք, զինամթեր եւ հատուկ նշանակության ուժեր։ Սա գադարվել է այն փանենի հետ, երբ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Ստամբուլի մեջ փանակցություններ վարել է Լիբիո ազգային համացայնության կառավարության ղեկավար Ֆայզ Սարաջի հետ։ Ինչու միջերկրական ծովի արևելքին իրավիճակի գդրուկ սերման պատճառները հաջող կգաբվին դարաշրջանի ընթերքային բաշարներու համար մղվող պայքարին հետ, որուն մեջ նկատելի ճշմարտություն կա, բայց սա միայն մեկն է, թեև խնդիրի կարևոր կողմն է։ Մեկ ուրիշը մասին գրել է Իսրայելյան Երուսաղեմ Post հերթի խմբագիր Սեթ Ֆրանցմանը։ Ըստ անոր, Լիբիո հետ ծովային սահմաններում վերապերյալ թուրքը վերջին քորձարկը մաս կգազմի ավելի լայն ուժերու նախաքաղձման ռազմավարության, որուն միջոցով Անկարան հույս ունի ջնշվում քորձաթրելու հարևաններու վրա եւ քերիչալու արևելյան միջերկրական ծովում։ Այդպիսով Էրդողանը մեկնաբանելով այդ քորձարկը փառացիորեն ասավ հետեւյալը. «Անգեյետ քսևրի պայմանագիրը ամբողջովին գործընծուց իր իմաստը»։ Թուրքիա եւ Լիբիա ծովային սահմանը կան հանգստացնե նաեւ Հունաստանին։ Այս ճյուղերուն իրավունքներ ունին Լիբիան եւ Թուրքիան եւ անոնք պետք է պաշտպանվին։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքեն։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը դեկտեմբերի 17-ին հանդիպում ունեցել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակության հետ խորհրդարանի նախագահ Արարատ Միրզոյանի գլխավորությամբ։ Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության հաղորդման հանդիպման քննարկվել են հայկական երկու պետություններու խորհրդարաններու փոխգործակցության վերաբերող դարբեր հարցեր։ Իրանի թեմ Ամերիկա Միացյալ Նահանգներու տնտեսական ահաբեկչությունը հավերժ չի դևերը սերը երկրի նախագահ Հասան Ռոհանին ընդգծելով, որ բոլոր երկիրները գցկտին բարեկամական գաբեր պահպանելու Իսլամական Հանրապետության հետ։ Անոր խոսքով, Քուալա Լումպուրի կակատնաժողովը լավ հնարավորություն է համաշխարհային առաջնորդներու համար լուծելու դարաձաշրջանային և միջազգային խնդիրները։ «Մենք կգարձենք, որ դարաձաշրջանային խնդիրներու լուծման միակ միջոցը փանակցություններն են», ընդգծել է ան։ Այս միջոցառման, որտեղի պիտի ունենա դեկտեմբերի 18-ին 21-ը, պիտի մասնակցեն 400 միջազգային գործիչներ, որոնց շարքին 250 համաշխարհային առաջնորդներ և քաղաքական գործիչներ 52 երկիրներ է։ Մասնակիցները պետք է քննարկեն մահմեդական աշխարհի ամենակարևոր խնդիրները։ Այնուհետև Ռոհանի պիտի մեկնի Տոկիո փանակցելու Ճապոնի վարչապետ Սինցո Աբեի հետ։ Ես եմ Խորակի Ռիդակ նկարիչներու միության մեջ շատ ուշագրավ ցուցահանդեսը բացվել է, ուր ներկայացված են ավելի քան 30 երիտասարդ քաղանկարիչներ եւ քանդակագործներու ստեղծագործությունները։ Գոմիդասի ծննդյան 150-ամյա Հոփելյանին նվիրված այս ցուցահանդեսը կազմակերպել է համասկային հայ գրթական և մշակութային միության Երևանյան Քրասենյակը, որպես ամփոփում այս տարվա իր նախաձեռնած Գոմիդաս Թումանյան Հոփելյանական շարք միջոցառումներուն։ Ցուցահանդեսը երիտասարդ արվեստագետներու հնարավորություն կընդերնե ցուցադրելու իրենց ստեղծագործությունները եւ մուտք գործելու մեծ արվեստ։ Քանդակագործները ընդհանուր առմամբ Քաղարվեստի ակադեմիայի ուսանողներն են։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար համույթ։Ես օրվագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեր են։ Մնացեք խաղաղությամբ։